Добрый день, дорогие гости! Я приветствую вашу русскоязычную группу из СНГ. Заранее извиняюсь, мой неправильный русский язык. Прошу за мною зал. Միամսից պետք է ամուսնանանք, եկի հասնենք Ամստերդամ, երսիմ ուր ես ինձ բերե։ Սրանից տխուրտեղ մեկ էլ մեր երրորդ մասի հայատնա։ Լավ, Փիսո ջան, արի այսօր գնանք դիսկոթեկա, լավ պարենք, մի երկու բաժակ էլ խմենք, հետո վերջում մեզ նվիրենք կրքերի, հմ։ Լավ բան ես ասում, գիտես, բայց մի պայման, ով որ շուտ է համար գալիս, դուրը չի փակում, լույսը միացած է թողում, որը մյուսը երբ էլ գա, կարանա հանգիստ մտնի։ Լավ։ Это известная картина Рембрандта. На ней изображена пустая улица Амстердама, где стоит солнечная теплая погода. А картина называется «Дураки». Лесклоунин харцрай дуракнеру урен. А простите, а где дураки? А дураки в это время сидят дома. Следуйте за мной. Что вы решили, тапака? Киргинак ты на кандинчика, или? Ոչ, գիտես են որ ինչ էի մտածում, մենք որ ամուսնանանք, երեք հատ երեխա ենք ունենալու։ Բայց ինչ իմացար, որ հենց երեք։ Դե հիմա այդ երեխեքը մամայի տանն են ապրում, հենց ամուսնանանք, բնականաբար կգան մեր տանը կապրեն։ Բայց ինչ է մեզ դրա մասին իմանում այսքան ուշ։ Բայց ինչ կապ ունի երբ։ Oh my god! Что вы наделали? Это же королевская ваза 14 века. Ինչ ասում? Ասում է, ես ինչ արեցիք, ես 14-րդ դարի սափոր էր։ Հանավ, ես է վախեցա, գիտեմ նորա։ Կլոն։ Կլոն գնացի։